Կտրիչ Ներսիսյանը անպայմանորեն հեռանալու է։ Կտրիչ Ներսիսյանի թևերը կտրված են, անուղղակի կերպով թևերը կտրված են։ Կտրիչ Ներսիսյանի աջ ձեռք, ձախ ձեռք, հավատարիմ գործընկեր, հավատարիմ բիզնես ընկեր, ոնց կուզեք մեկնաբանեք, իզոլացված են։ Կատարած հանցագործությունների պատճառով են իզոլացված։ Քաղաքական բանտարկյալ չեն։ Եթե քաղաքական, ասում են, դրանք քաղաքական բանտարկյալներ են, օրինակ, Կտրիչի Սամվել Խաչատրյանը կամ Կտրիչի Արշակը, եթե ասում են, որ քաղաքական հալածյալ է, ուրեմն Կտրիչ Ներսիսյանն ընդունում է եւ Մայրաթոռն ընդունում է, որ ներգրաված են եւ ներքաշված են քաղաքական պրոցեսների մեջ։ Եթե քաղաքական բանտարկյալ է, ուրեմն իրենք անուղղակի կերպով ընդունում են, որ Մայրաթոռը եւ Կտրիչ Ներսիսյանն ու նրա բանդան, նրա թայֆան ներգրաված են, ներքաշված են քաղաքական պրոցեսների մեջ։ Եթե քաղաքական բանտարկյալ չի եւ այս համատեքստում իրենք իրենց չեն ուզում տեղավորել, ուրեմն հանցագործություն է կատարել, որի համար պետք է պատասխան տա։ Այն երկուսի մասին չեմ խոսում, որտեղ այնտեղ ամեն ինչ շատ ակնհայտ է։ Իհարկե, որևէ մեկի անմեղության կանխավարկածը չեմ ուզում խախտել եւ չեմ խախտում, բայց ամեն դեպքում այնտեղ կան, տրվել է հանրությանը ձայնագրություններ, հանրության սեփականությունն է դարձել ձայնագրություններ, կա հարուցված քրեական գործեր, գործը դատարանում է։